Այսօր Հայաստան է ժամանել ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Ֆերիդուն Սինիրլիօղլուն։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը նա նշել է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանը ԵԱՀԿ-ի համար ունի ռազմավարական նշանակություն եւ կառույցը շարունակելու է նպաստել խաղաղության օրակարգի առաջմղմանը։ Այս համատեքստում զրուցակիցները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հնարավորին նշուց ստորագրման հույս են հայտնել։ Սինիրլիօղլուն նշել է, որ տարածաշրջանում խաղաղության հասնելու մեծ հնարավորություններ կան եւ պետք է իրացնել դրանք։ ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը հանդիպել է նաև արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ։ Նախարարն անդրադարձ է կատարել Մինսկի խմբի առնչությամբ Հայաստանի կողմից հնչեցված մոտեցմանը, ինչպես նաև ներկայացրել խաղաղության գործընթացի մյուս բաղադրիչների առնչությամբ հայկական կողմի առաջ քաշած կառուցողական առաջարկները։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաև Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ։ Սուրբ Զատկի իր ուղերձում հայ-ադրբեջանական հարաբերություններին է անդրադարձել Հռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Նա աղոթել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վերջնական խաղաղության համաձայնագրի կնքման եւ տարածաշրջանի ապաքինման համար։ Իր խոսքում Հռոմի Պապը նշել է, որ Հարավային Կովկասում երկարամյա լարվածությունը հրատապ հաշտեցում է պահանջում։ Ողջ քրիստոնյա աշխարհն այսօր միասնաբար նշում է Սուրբ Զատիկը Քրիստոսի հարության տոնը։ Հայաստանյան բոլոր եկեղեցիներում առավոտյան պատարագ է մատուցվել։ Մայր տաճարում պատարագը մատուցել է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, ինչպես եւ նախորդ տարիներին այս տարի եւս քաղաքական վերնախավը Զատկի պատարագին չի մասնակցել։ Հատկանշական է, որ տաճարում առաջին շարքերում կանգնած էր Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսը։ Սուրբ Հարության պատարագի ժամանակ Գարեգին II նստեյության անուղակի դիմեց Հայաստանի իշխանություններին, հորդորելով ազգի շահը վեր դասել անձնական ու խմբային նկարտումներից, ինչպես նաև պարտադրվող հայրենավնաս քայլերից։ Ամենայն հայոց կաթողիկոսը հորդորեց իսպառ հեռու վանել ազգակործան բարքերն ու արարքները, մեր անցյալը, պատմական հիշողությունները նսեմացնող ու արժեզրկող, մեր ապագան վտանգող խոսքերն ու գործերը։ Աշխարհաքաղաքական ներկա տագնապալի զարգացումների պայմաններում ազգային ու հայրենական մեր կյանքը եւս գտնվում է լրջագույն հիմնախնդիրների առջև։ Անվտանգային մարտահրավերների հետևանքով ստեղծված բարկացությունը առավել ծանրանում է ներքին պառակտումներով ու ճգնաժամային նոր իրավիճակներով։ Մտահոգիչ են նաև մեր իրականության մեջ չդադարող մերժելի գործողություններն ու արշավները ընդդեմ ազգային եւ քրիստոնեական մեր ինքնության ու անցյալի։ Հավաքական մեր հիշողության մեջ որպես բաց վերք է շարունակում մնալ 20-րդ դարասկզբին 110 տարի առաջ Օսմանյան կայսրությունում իրագործված հայոց ցեղասպանությունը, որի չփարատվող ցավը խորանում է այդ սոսկալի ոչրագործությունը կասկածի տակ դնելու կամ ժխտելու դատապարտելի փորձերով եւ աշխարհում տեղ գտնող նոր ցեղասպան գործողություններով։ Ոչրագործ այդ դրսևորումներից էր վերջերս մեր ժողովրդի նկատմամբ իրականացված եղեռնագործությունը, Արցախի բռնազավթումը եւ Արցախի բռնի տեղահանությունը հայրենի հողից։ Գարիկ Կարապետյանն ու Սիմոն Մարտիրոսյանը հավասարը չունեցան Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևում անցկացվող ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում։ Տղամարդկանց 109 կիլոգրամ քաշայինների պայքարում Գարիկ Կարապետյանը երկրորդ անգամ նվաճեց տիտղոսը, Սիմոն Մարտիրոսյանը փոխչեմպիոն է։ Գարիկ Կարապետյանը երկամարտում հավաքեց 411 կիլոգրամ արդյունք, իսկ Սիմոն Մարտիրոսյանը գրանցեց 406 կիլոգրամ արդյունք։ Ազգային անվտանգության ծառայությունը 3 հակակոռուպցիոն կոմիտեի հետ քննչական գործողություններ է իրականացրել Շենգավիթի թաղապետարանում։ Համատեղ միջոցառումների արդյունքում ձերբակալվել են թաղապետարանի աշխատակիցներ, ըստ տարածված լուրերի կաշառքի գործով։
Զատկին նախորդող երեկո դաժան սպանություն է տեղի ունեցել Երևանում։ Արդեն մահացած վիճակում հիվանդանոց է տեղափոխվել 16-ամյա մի տղա։ Ավելի ուշ մեկ այլ բժշկական կենտրոնից ահազանգ է ստացվել ոստիկանություն, որ երկու վիրավորել իրենց մոտ է տեղափոխվել։ Իրավապահներին հաջողվել է պարզել, որ սպանությունը տեղի է ունեցել Քանաքեռում Խաչատուր Աբովյանի անվան տուն-թանգարանի հարևանությամբ։ Դեպքի վայրում, ինչպես նաև թաղամասի 5-րդ փողոցի մի քանի տների մոտ առնանման հետքեր են հայտնաբերվել։ Դեռևս հայտնի չէ, թե ինչ է տեղի ունեցել Քանաքեռում։ Կատարվածի առնչությամբ քննություն է ընթանում, պարզվում են դեպքի հանգամանքները։ Մարզերում ապրիլի 21-ից 25-ը առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Երևանում առաջիկա օրերին նույնպես սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։